Ադրբեջանի դեմ պատժամիջոցներ նախատեսող բանաձևը այսօր երեկոյան քննարկվելու Ֆրանսիայի Սենատում։ Նախագիծը ֆրանսիական կառավարությունից պահանջում է դատապարտել Լեռնային Ղարաբաղի դեմ Ադրբեջանի ռազմական հարձակումը, քայլեր ձեռնարկել կանխելու Հայաստանի տարածքային ամբողջականությունը ոտնահարելու փորձերը, պատժամիջոցներ կիրառել Ադրբեջանի նկատմամբ, երաշխավորել հայ բնակչության Լեռնային Ղարաբաղ վերադառնալու իրավունքը։ Փաստաթղթի հեղինակները դատապարտում են նաև Լեռնային Ղարաբաղի Հանրապետության քաղաքական առաջնորդների կամայական ձերբակալությունը և կոչ են անում անհապաղ ազատ արձակել նրանց։ Եվրամիության գործընկերներին հորդորում են վերանայել Բաքվի հետ հարաբերությունները, սառեցնել Ադրբեջանի ղեկավարների ակտիվները, սահմանել ադրբեջանական գազի և նավթի ներմուծման էմբարգո։ Ֆրանսիացի սենատորների այս նախաձեռնությունը հարուցել է Բաքվի զայրույթը։ Ֆրանսիայում Ադրբեջանի դեսպան Լեյլա Աբդուլաևան X-ի միկրոբլոգում գրել է, թե բանաձևի նախագիծը հիմնված է իրականության հետ որևէ աղերս չունեցող կեղծ տեղեկությունների վրա։ Ի դեպ, Ֆրանսիայի սենատը Ադրբեջանի դեմ պատժամիջոցներ պահանջող բանաձևեր ընդունել նաև 2022-ի նոյեմբերի 15-ին Արցախի շրջափակումից մոտ 1 ամիս առաջ։